Տարվա առաջին մեր պրոյեկտը, որը տեղի ունեցավ, դա հենց ներքին գործերի նախարարության ձևավորումներ, որ ամբողջությամբ իրականացվել է արտադրության նախարարության թիմի ջանքերով, այնուհետև ինչպես տեղակեք, նախարարի տեղակալը նշանակվեց ներքին գործերի նախարարի տեղակալ և այնտեղ արդեն շարունակում է հենց բուն կառույցի ինստիտուցիոնալ կայացումը։ Շատ կարևոր ձեռքբերումներից էր հակակոռուպցիոն դատարանի ձևավորումը, որը իրենից ենթադրում է երաստիճան դատական համակարգ նոր դատավորներով, որոնց մեծ մասը հենց նոր են մուտք գործել համակարգ և անցել են այդ պրոֆեսիոնալիզմի բարձր նշաձողով, նաև ճիշտ է դատական համակարգի մաս չէ, բայց նա շատ մեծ ձեռքբերում էր արբիտրաժային կենտրոնի, արբիտրաժային դատարանի ստեղծումը, որը նույնպես 2023 թվականի մեր արդյունքներում ենք տեսնում, մեծ աշխատանքի շնորհիվ և կառավարության որդեգրած հենց հակակոռուպցիոն քաղաքականության շրջանակներում 2023 թվականին օրենսդրորեն ամրագրվեց բոլոր դատավորների, բոլոր դատախազների, բոլոր քննիչների աշխատավարձերի բարձրացումը, այսինքն այնպիսի սոցիալական երաշխիքների ամրապնդումը, ամրագրումը, որից հետո, որ կառավարությունն է լինում պահանջատերը, որպիսի այդ մարմիններում աշխատող մեր ներկայացուցիչները տարբեր գերատեսչությունների կարողանան արժանավայել աշխատավարձով տալ մեր քաղաքացիների համար այդքան սպասված արդարադատությունը։ Պետք է նշեմ, որ տարբեր համակարգերում, որոնք այս կամ այն ոլորտում գտնվել են ճգնաժամային կառավարման տիրույթում, քանի որ այնտեղ նույնպես կադրերի և աշխատավարձային խնդիր է եղել տարբեր ուղղություններով, թե ատեստավորման համակարգերի ներդրմամբ, մասնավորապես քրեակատարողական հիմնարկերում, թե հարկադիր կատարման ծառայությունում տեղի ունեցող բոնուսային համակարգի ներդրմամբ, մենք գրեթե ողջ սպեկտր արդարադրության վերաբերելի փակել ենք այն իմաստով, որ բացի քաղ ծառայության բլոկից մնացած բոլոր մեր աշխատողները այս կամ այլ ձևով հնարավորություն ունեն վարձատրվել իրենց աշխատանքի դիմաց արժանավայել։ Նոր բանտ բոլորին հետաքրող, այս տարի մենք ունենք վերջնական արդեն մոդելը, տիպը, թե ինչ բանտ ենք ուզում ստանանք և ունենք հայտարարված մրցույթ, շահող ընկերություն, այժմ գտնվում ենք այդ հողերի գեոլոգիական և գեոդեզիական եզրակացության տրամադրման փուլում, երևի 2-3 ամսից կունենանք վերջնական այդ եզրակացությունը, ինչից հետո արդեն կմտնենք նախագծահաշվարկային մրցույթի հայտարարման փուլ։ Նաև ինչպես տեղակեք, բացակայն դատական խորհրդում չկար մեխանիզմ, որով դատավորները հնարավորություն կունենային բողոքարկեին իրենց դեմ կայացրած որոշումները, արդեն ունենք մշակած և ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցմամբ ընդունված օրենսդրական փաթեթ, որը նաև Վենետիկի հանձնաժողովի կողմից դրական եզրակացության է արժանացել, որով դատավորները այսուհետ կարողանան բողոքել իրենց դեմ կայացրած որոշումները։ Հակակոռուպցիոն քաղաքականության շրջանակներում հատուկ երկու ուղղություն կուզեի ընդգծեի, դա ազդարարման համակարգի համապետական արշավի մեկնարկներ և հասարակական 7 կազմակերպությունների հետ սկսած մեր նոր աշխատանքներ, որով որ ամեն երամսյակը մեկ ձեզ հետ և հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ կամփոփենք, կտեսնենք, թե արդյոք քաղաքացիները ավելի շատ են սկսել վստահել ազդարարման համակարգին, այսինքն իրականում արդարադրության համակարգին։ Նաև անդրադարձ է կատարվել բոլոր պետական պաշտոնյաներին վերաբերելի և ձեզ էլ միգուցե հետարքրող նվերների ինստիտուտի ներդրմանը, կատարելագործմանը, որով որ սահմանվել է շեմեր, որից վերև պարետական պաշտոնյան առհասարակ իրավունք չունի նվեր ընդունելու, իսկ կարողակարգային նվերները նույնպես նոր ինստիտուտ է ներդրվել, թե վերցնելուց հետո ինչպես է հանձնում պետական գույքին և ով ընդհանրապես կառավարում այդ կարողակարգային նվերները։
շատ կարևոր մեր տարվա ծանր աշխատանքի արդյունքում կարողացել ենք դեկտեմբերի վերջին կառավարությանը ներկայացնել սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի եւ խորհրդի համատեղ կատարած որպես արդյունք դա հայեցակարգն է, որի մի մասը քննարկվել եւ հաստատվել է խորհրդի կողմից, մյուս մասը հանձնաժողովն է հաստատել եւ արդեն այս ամսվանից սկսում ենք հենց բուն հայեցակարգի քննարկումը, վերջնական հաստատելուց հետո արդեն կսկսի դրա հանրային իրազեկումը, թե ինչ է իրանից ենթադրում հայեցակարգը, ինչպես գիտեք բարդ ընթացակարգով բարդ մոդելը ընտրված, քաղաքական ներկայացուցիչներ են, կուսակցություններ են եւ հասարակական կազմակերպություններ են, եւ կարող եմ վստահաբար ասել, որ բոլոր հարցերը որոշվում են բաց թափանցիկ քվեարկությամբ եւ չկա մի հարց, որը անցած լինի մեկ կամ երկու ձայնի, այսպես ասած, առավելությամբ, իսկ դա նշանակում է, որ իրականում մեր հայեցակարգը կլինի կոնսենսուսային հենց ՀԿ սեկտորի հետ գալով ընդհանուր հայտարարի, որը շատ կարեւոր է հաշվի առնելով նախքին փորձը։